Բժիշկ ջան, նարկոզով չեմ ուզում վիրահատվեմ, վախում եմ նարկոզից։ Իրականում այսօրվա դրությամբ նարկոզ հասկացողություն շատ քիչ է տրվում կամ գրեթե չի տրվում ընդհանրապես պրոկտոլոգիական կամ փոքր վիրահատությունների ժամանակ։ Կատարվում է սպինալ անզգայացում։ Ինչ է սա իրանից ներկայացնում։ Մեջքի հատվածից, գոտկատեղի հատվածից կատարվում է ընդամենը սրսկում, որից հետո պացիենտը պորտից ներքև, գոտկատեղից ներքև ամբողջությամբ ցավազրկված է եւ վիրահատության ամբողջ ընթացքում, ինչպես նաեւ դրանից մոտ մի 4-5 ժամ հետո ոչինչ չի զգում։ Եւ ամբողջ վիրահատության ընթացքում պացիենտը կարող է լինել անգամ արթուն եւ բացարձակապես ցավ չզգա։ Նարկոզ կոչվածը լրիվ այլ է։ Նարկոզը կատարվում է այլ վիրահատությունների ժամանակ։ Եվ սպինալ անզգայացումը, մեջքից անզգայացումը համարվում է ոսկե ստանդարտներից մեկը այսօրվա դրությամբ, որի ժամանակ պացիենտը ընդհանրապես ցավ չի զգում, ընդհանրապես վախենալու ոչ մի բան չկա։ Ինչպես հարմար է բժշկին, այնպես էլ պացիենտի համար։ Առողջ եղեք, ժամանակին դիմեք բժիշկներին, որպեսզի ժամանակին ստանաք նորմալ բուժում եւ խնդիրը չհասնի արդեն բարդ վիրահատությունների։